Գազմագերբությամբ Անտուան Աբու Սլեյմեն Քրասենյագին եւ հովանավորությամբ Հոյիտա Լիբանանի Գետրոնական Կոմիտեին երեկ արավոտյան ժամը 9-ին մինչև հետմիջորեի ժամը 4 աղբալյան օմենթմեն մարզամշակութային համալիրի մեջ դե ունեցավ Լիբանանյան գուսակցություններու երդասարտ ղեկավարներու բادرասության նվիրված սեմինարը, որում փանախոսներ Նյու Յորքեն ժամանած միջազգային մասնակետ պրոֆեսոր Ջոն Անգելս, որ ներգայացուց ղեկավարներու բادرասության եւ մարզումի թեմայով նույթը։ Սեմինարին իրենց մասնակցությունը Երին հոյիտա երդասարտական միավորներու գողքին Ղովմի, Հեզբալլա, Մարադա, ասկային ազատ հոսանք, Զահլեի ժողովրդային համախմբում եւ ժողովրդային շարժում գուսակցություններու երդասարտ պատվիրագություններ։ Սեմինարին ընթացքին մասնակեց Ջոն Անգելս ներգայացուց արգամարտահրավերներու թիմած ղեկավարության համար լավագույն միջոցներու որոնման աշխատանքը մեկնելով քիդական եւ ընկերապանական սկզբունքներ են։ Այս սեմինարը եղավ նախնական քայլը ցույց ծրագիրը աբակային ավելի մասնակիտական հարթակի վրա տնելու համար։